Բարև ձեզ, այս շաբաթվանից ուժի մեջ մտավ Եվրամիության հետ համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագիրը։ Տնտեսական ինչ օգուտներ կարող է ստանալ մեր երկիրը, այժմ կճշտենք Էկոնոմիկայի նախարարի տեղակալ Վարոս Սիմոնյանից։ Բարև ձեզ, պարոն Սիմոնյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը։ 2017-ի նոյեմբերին, երբ ստորագրվեց այս համաձայնագիրը, արդեն այդ ժամանակվանից խոսում էր այն օգուտների մասին, որոնք կարող են լինել մարդու իրավունքների պաշտպանությունից մինչև տնտեսություն։ Հիմա, երբ արդեն ուժի մեջ է մտել, ինչ կարող եք ներկայացնել, ինչպես կարող է շահել մեր երկիրը։ Միանշանակ որ համաձայնագիրը չունի ազատ առևտրի էլեմենտ, քանի որ մենք հանդիսանում ենք Եվրասիական տնտեսական միության անդամ, բայց համաձայնագիրը ինքն իրանով գործընկերության մասին համաձայնագիր է եւ իրենից ներկայացնում է բարեփոխումների օրակարգ, այսինքն այն բոլոր ոլորտները, որոնք ներգրաված են, այսինքն ընդգրկված են համաձայնագրում, թույլ են տալիս մեզ արդեն իսկ իրականացնել այն բարեփոխումների մեծ փաթեթը, որը թույլ կտա մեր տնտեսվարողներին, Հայաստանի Հանրապետության ռեզիդենտներին իրականացված բարեփոխումների արդյունքում ստանալ այնպիսի որակական հատկանիշներով ապրանքներ, որոնք մրցունակ կլինեն արտահանման շուկաներում, մասնավորապես Եվրոպական միության երկրներում։ Եվ համաձայնագրում հստակ նշված է, որ այդ բարեփոխումները ոլորտային համագործակցության տեսանկյունից մենք պետք է այնքանով իրականացնենք, որ հնարավորինս արագ, հնարավորինս խորքային, բայց միևնույն ժամանակ չհակասելով Եվրասիական տնտեսական միության շրջանակներում մեր ստանձնած պարտավորություններին։ Հիմա այս համատեքստում համաձայնագիրը տալիս է գործընկերության հնարավորություն։ Ստեղ ունենք նաև այն հանգամանքը, որ Հայաստանը դիտարկում է Եվրոպական միությանը որպես գործընկեր երկիր, եթե նախկինում մենք ունենք համագործակցության համաձայնագիրը, համագործակցող երկիր ենք, այս պարագայում մենք դառնում ենք գործընկեր երկիր, եւ գործընկեր երկրի վարկանիշ ունենալը ինքնստինքյան արդեն իսկ որոշակի երաշխիք է, նաև կայունություն, նաև տալիս է բիզնեսի համար, տնտեսվարողի համար կամ այլ երկրի ներդրողների համար այն հեռանեկարները, որ այստեղ գոյություն ունեն։ Նշվում է, որ բարելավված գործարար միջավայր կլինի առևտրի եւ ներդրումների նոր հնարավորություններ, այսինքն հնարավոր է նաեւ սպասել ներդրումների հենց այս համաձայնագրի որպես արդյունք։ Միանշանակ կարող եմ ասել այո, որովհետև ներդրողի համար ամենակարևոր հանգամանքներից մեկն է հանդիսանում այն կարգավորումները, որը կա այս երկրում։ Այսինքն, եթե մենք գնում ենք համագործակցության, այս գործընկերության միջոցով իրականացնում ենք այդ բարեփոխումները Եվրոպական միության հետ այս համաձայնագրի շրջանակներում, առնվազն եվրոպացի ներդրողների համար մենք տալիս ենք այն կանխատեսելի շուկան, այն միջավայրը, որտեղ իրենք կարող են իրականացնել իրենց ներդրումները, առնվազն այնքանով, որքանով իրենք վստահ են այդ նույն ներդրումը, եթե իրականացնեն Եվրոպական միության որևէ անդամ երկրում, կարող են լինել պաշտպանված Հայաստանի Հանրապետությունը։ Մեկ շատ հետաքրքիր հոդված մենք ունենք համաձայնագրում, դա հոդված 203-ն է, որով սահմանվում է, որ երկող ներդրումները դյուրացնելու նպատակով կողմերը, այսինքն Հայաստանի Հանրապետությունը եւ Եվրոպական միությունը, առնվազն ոչ ուշ քան սույն համաձայնագիրի ուժի մեջ մտնելուց հետո 3 տարվա ընթացքում պարբերաբար իրականացնում են դիտարկումները, վերհանում են այն խոչընդոտները, որոնք առկա են ներդրումային միջավայրում երկկողմանի, եւ 3-րդ տարին ավարտվելուց հետո սկսվում են այն բանակցային, նոր բանակցային գործընթացները Եվրոպական միության հետ, սույն համաձայնագրում ներդրումների պաշտպանության եւ խրախուսման վերաբերող նոր դրույթներ ձևավորելու կամ առնվազն առանցին գլուխ ունենալու նպատակով։ Պարոն Սիմոնյան, նշեցիք ԵԱՏՄ-ի անդամ լինելու փաստը, որ չի խոչընդոտում ամենևին, այս դեպքում կարող է Հայաստանը խաչմերուկ դառնալ այս երկու տնտեսական շուկաների միջև։ Այո, եւ մենք պետք է օգտագործենք այդ հնարավորությունը։ Եվրոպական միության անդամ երկրի ներկայացուցիչները կարող են իրականացնել իրենց բիզնեսը այստեղ, եւ միևնույն ժամանակ, քանի որ մենք ԵԱՏՄ անդամ երկիր ենք, շարունակել մտնել ԵԱՏՄ անդամ երկրների մյուս շուկաները։ Իհարկե այստեղ պետք է հաշվի առնենք այն հանգամանքը, որ եթե անդամ երկիրը որևէ սանկցիա է իրականացնում, այդ պարագայում մենք որպես ԵԱՏՄ անդամ երկիր պարտավոր ենք հետևել ոչ թե միանալ, այլ հետևել առնվազն այդ սանկցիաներին տնտեսական պատժամիջոցներ։ Հասկանալի է, սանկցիայից խոսեցիք, անցնենք մյուս սանկցիային, որը կիրառել է Հայաստանը թուրքական արգելքի հանդեպ, հունվարի 1-ից մեր երկիր վերջնական սպառման ապրանք չի ներմուծվում։ Հիմա ինչ իրավիճակ է, արդյոք այն տնտեսվարողները, որոնք մեծապես կախում ունեին թուրքական շուկայից, գտել են այլ ընտրանքային շուկաներ։ Նախարարության կողմից իրականացված որոշակի վերլուծական աշխատանքներ եւ հասկացանք այն ապրանքատեսակները, որոնք արգելանքի տակ էին, մոտ 2350 ապրանքատեսակ վերջնական սպառման,
այդ ապրանքատեսակները ինչ հնարավոր այլ ընտրանքային շուկաներ գոյություն ունեն։ Եվ սույն թվականի փետրվարի 4-ին որոշման մեջ իրականացրեցինք որոշակի փոփոխություններ, փոփոխությունները երկու ուղղությամբ էին, այսինքն ցանկը ընդլայնվեց եւ ավելացրեցինք ցանկում այն հնարավոր ապրանքատեսակները, որոնք կարող էր ներմուծվել։ Եվ կային որոշակի ապրանքատեսակներ եւ որոշակի մեխանիզմներ սահմանվեցին, որովհետեւ այդ ապրանքատեսակները փաստացիորեն հնարավոր չէր ներմուծողների կողմից առնվազն վերադասավորվել նոր շուկայում, նոր ներմուծման շուկաներ գտնել այդ երկու ամիս ժամանակահատվածում, եւ շնչին փոփոխությունների իրականացվեց արգելված ցանկում, եւ մեխանիզմ սահմանվեց այն ընկերությունների համար, որոնք փաստացիորեն իրենց մատակարարման պայմանագրերը եւ պատվերները կնքել էին մինչեւ հոկտեմբերի 20-ը։ Այսինքն, եթե կա ընկերություն Հայաստանի Հանրապետությունում, հիմնականում դրանք խոշոր միջազգային ընկերությունների ներկայացություններին է վերաբերվում, երբ որ վերջիններս իրականացրել էին մատակարարման պատվերներ մինչեւ հոկտեմբերի 20-ը, ունեն հնարավորություն ներմուծում իրականացնելու, բայց այդ ներմուծման գործընթացն է իդենտիֆիկացվելու է մաքսային մարմինների կողմից։ Հասկանալի է։ Վարոս Սիմոնյան, ճիշտ է, դեռ վաղ է այս գնահատականի մասին խոսել, բայց կա արդեն շարժ հայկական արտադրողների կողմից, որ ավելի մեծացնեն ծավալները եւ փորձեն իրենք լրացնել բացը։ Այո, մենք բավականաչափ հետևում ենք, այլ ընտրանքը հետևյալն է, կամ ներմուծել այլ երկրներից, որ արտադրվում է եւ արգելված է, կամ փորձել հիմնել տեղական արտադրությունը, բայց զուգահեռաբար նույն արտադրատեսակներից ոչ շատ մեծ քանակությամբ, բայց առնվազն մենք ունեցել ենք այդքան արտադրություն ունեցել ենք, եւ դա հնարավորություն է մեր տնտեսվարողների համար, որովհետեւ պահանջարկը կա, եղել է պահանջարկը, վերջիններս փորձեն մեծացնել իրենց արտադրության հզորությունները։ Եվ արգելքը 6 ամսով է, ինչպիսի կանխատեսում կա, հնարավոր է, որ եւս 6 ամսով շարունակվի։ Եթե մենք չունենայինք սահմանափակում ԵԱՏՄ-ի կողմից, այսինքն մենք 6 ամսով չենք իրականացնի, այլ առնվազն 1 տարով կիրականացնենք, կարծում եմ այս պարագայում մենք շարունակենք նաեւ արգելքը եւս 6 ամսով, եւ այդ արգելված ցանկում նույնպես փոփոխություններ կլինեն, որովհետեւ այս 6 ամի ժամանակահատվածը նույնպես տնտեսվարողները որպես անցումային պետք է օգտագործեն եւ գտնեն նոր մատակարարման շուկաներ։ Հասկանալի է, շնորհակալություն հարցազրույցի համար։ Շնորհակալություն։